Շնորհակալություն հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, իմ գործընկերները այսօր բյուջեի քննարկման ողջ ընթացքում մի քանի անգամ արդեն իսկ շեշտադրեցին մեր կառավարության համար կրթության եւ առողջապահության որպես առաջնահերթություն լինելու հանգամանքը։ Եվ 2022 թվականի բյուջեի կազմվածքը եւս արտահայտում է այդ առաջնահերթությունը եւ մեր հանձնառությունը, որ առողջության պահպանումը եւ իհարկե անհրաժեշտ բժշկական օգնության տրամադրումը լինելու է բյուջեի կարևորագույն հատվածներից մեկը։ Նշեմ, որ տարեց տարի իհարկե արձանագրվում է առողջապահական բյուջեի ավելացում եւ վերջին 3 տարիների ընթացքում արդեն իսկ այդ աճը կազմում է 35%-ից ավել, ինչը կարելի է ասել զգալի է, բայց ցավոք սրտի դեռ չի արտահայտում այն մեր նշաձողը, որը որ սահմանվել է մեր կառավարության կողմից եւ Հայաստանի Հանրապետության ողջ բնակչությանը պատշաճ բժշկական ծառայություններ մատուցելու համար մենք դեռ մեր հնայի համամասնության մեջ առողջապահությանը ուղղվող ծախսերի աճի առումով բավական ճանապարհ ունենք անցնելու։ Նշեմ, որ 2022 թվականի ուրեմն բյուջեում նախատեսվում է առողջապահական բյուջեի 5%-ի աճ։ Այս աճը հիմնականում ուղղվելու է մի քանի ծրագրերի շարունակականությունը եւ դրանց նաեւ բովանդակային եւ ծավալային քանակական մեծացման առումով նշեմ մի քանիսը։ Ուռուցքաբանական եւ արյունաբանական հիվանդությունների բժշկական օգնության ծառայություններ։ 2018 թվականից սկսված ուռուցքաբանական հիվանդությունների դեմ պայքարի շրջանակներում կառավարության կողմից իրականացվել են մեծածավալ աշխատանքներ։ Դրանց թե շահառուների նոր շահառուների ընդգրկման, թե մատուցող ծառայությունների գնային քաղաքականության փոփոխման, թե դեղորայքային ապահովվածության մեծացման եւ թե մեր ենթակառուցվածքների հզորացման, ավելացման ուղղությամբ։ Եվ այս առանձնահատուկ ուշադրությունը այս ոլորտին իհարկե շարունակական է լինելու եւ մեր քաղաքականությունն է լինելու 2022 թվականին ապահովել նախորդ տարվա բոլոր արդյունքային ցուցանիշները, բացի դրանից նաև գրանցել դեպքայնության հավելյալ աճ եւ դրա ֆինանսավորման արդեն իսկ ունենալ կանխատեսումները հաջորդ տարվա բյուջեի մեջ։ Պետք է ասեմ, որ այս ծրագրի շրջանակներում բոլորին արդեն քաջ հայտնի է, որ 2021 թվականին մենք ունեցանք բավականին դիմելիության աճ, ինչը ցույց է տալիս պետության կողմից տրամադրվող ֆինանսական միջոցների իրական սպառման ցուցանիշը, այսինքն այն պետպատվերի ծավալը, որը որ մեր կողմից սահմանված է եւ դրա փոխհատուցումը, քանի որ համարժեք է, բնակչության կողմից տվյալ ծառայությունների սպառումը մեծ պահանջարկ է իր կողմից ներկայացնում։ Եվ արդեն իսկ տեսնելով 21 թվականի դեպքերի, մատուցված դեպքերի աճը, մենք կանխատեսումներ անելով 22 թվականին, իհարկե չենք կարող այս տողում ավելացումներ չունենալ։ Նշեմ, որ միայն վիրահատական ուրեմն միջոցառումների դեպքերի աճը 21 թվականի նկատմամբ 22 թվականին լինելու կազմելու է 7340 դեպք, այնինչ 21 թվականին սպասարկվել է 6933 դեպք։ Արյունաբանական ծառայությունների մասով եւս մենք կանխատեսում ենք դեպքերի փոխհատուցման աճ 2144-ի դիմաց, ուրեմն 2500 դեպք։ Թերապևտիկ հատվածում եւս 19413 դեպքի դիմաց 23200 դեպք։ Իհարկե մեր առաջիկա ուրեմն ծրագրերում ներառված է ոչ միայն քանակական ֆինանսական բաղադրիչի ավելացումը, այլ նաև դրա որակի վերահսկման եւ նոր տեխնոլոգիաներով բժշկական օգնության մատուցման հնարավորությունների մեծացումը։ Նշեմ հաջորդ ծրագիրը, որում մենք ակնկալում ենք 22 թվականին բյուջետային միջոցների ավելացում, զինծառայողներին, ինչպես նաև փրկարար ծառայողներին եւ նրանց ընտանիքի անդամներին բժշկական օգնության ծառայություններ ծրագիրն է։
Պետք է ասեմ, որ այս ծրագիրը արդեն իսկ իրականացվում է, 2 տարի է իրականացվում է օֆերտայի սկզբունքով եւ բժշկական կենտրոնները սահմանափակված չեն իրենց տարեկան բյուջեի շրջանակներում եւ ըստ դիմելիության, ըստ կատարողականի ստանում են պետության կողմից փոխհատուցումներ։ Սա մի կողմից հնարավորություն է ընձեռում քաղաքացիներին ազատ կերպով ընտրելու այն բժշկական կենտրոնները, որտեղից որ նրանք ուզում են ստանալ այդ ծառայությունները, խուսափելու հերթագրումներից եւ ճիշտ ժամանակին մատուցելու մեր զինծառայողներին եւ նրանց հավասարեցված եւ նրանց ընտանիքներին պատշաճ բժշկական օգնությամբ։ Պետք է ասեմ, որ այս ծրագրի շրջանակներում իհարկե 44-օրյա պատերազմի արդյունքում վիրավորում ստացած մեր զինծառայողները ստացել են եւ ստանում են եւ շարունակելու են ստանալ ամբողջ ծավալով բժշկական օգնության մատուցումը։ Մենք այս տարի արդեն իսկ վերջին ամիսներին իրականացրել ենք երկրորդային, երրորդային վիրահատությունների ցիկլերի ավարտը եւ պետք է շարունակենք նաեւ նրանց մշտական վերականգնողական բժշկական օգնության մատուցումները։ Առանձնահատուկ կերպով կուզեի նշել դեղորայքի տրամադրում ամբուլատոր պոլիկլինիկական հիվանդանոցային բուժօգնության ստացողներին եւ հատուկ խմբերում ընդգրկված ֆիզիկական անձանց ծրագրի շրջանակներում մենք եւս ունենալու ենք միջոցների ավելացում, որովհետեւ վերջին տարիներին իհարկե իրականացվեց շահառուների խմբի այսպես մեծ ընդգրկում։ Դա ինչպես վերաբերվում էր 30 բալի նվազեցումը մինչև 28 բալ Փարոսի ծրագրի շրջանակների, թե հաշմանդամություն ունեցող անձանց ավելացում եւ իհարկե նման շահառուների խմբի ավելացումը հանգեցնում է լրացուցիչ բյուջետային միջոցների հատկացմանը, բայց պիտի ասեմ նաեւ, որ փոփոխվել է նաեւ հիմնական դեղերի ցանկը, ինչը հանգեցրել է բնակչության կողմից շատ ավելի պահանջված լինելու այս պետպատվերի շրջանակներում օգտվելու իրենց իրավունքից։ Քանի որ ժամանակը սահմանափակ է, կուզեի առանձնահատուկ կերպով նշել կապիտալ ծախսերի հատվածը։ Կառավարության ծրագրում առանձնահատուկ կերպով ֆիքսվել է, որ մեր կառավարությունը 5 տարիների ընթացքում հանձնառություն է վերցրել վերակառուցելու, վերանորոգելու, վերազինելու առնվազն 50 բժշկական կենտրոններ։ Եվ այս ուրեմն ծրագիրը արդեն իսկ վերջին տարիների ընթացքում շատ մեծ ազդեցություն է ունեցել, թե մարզային բժշկական կենտրոնների համաչափ զարգացման առումով, թե Երևան քաղաքում հատուկ նեղ մասնագիտացված բժշկական ծառայությունների բարելավման, նաև ինչպես գիտեք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ամբողջական այսպես վերանորոգման եւ վերազինման առումով։ Պիտի ասեմ, որ 22 թվականի ընթացքում մենք պլանավորում ենք շարունակել 7 բժշկական կենտրոնների վերակառուցում վերանորոգումները, դա հոգեկան առողջության ազգային կենտրոնի, Սիսիան ԲԿ-ի, Թալին ԲԿ, Ծաղկահովիտ, Մասիս, Չարենցավան, Արտաշատի պոլիկլինիկա։ Ինձ համար շատ առանձնահատուկ է, որ մեր կապիտալ ծախսերի ծավալում ներառվում է նաև առաջնային օղակի, առողջության պահպանման առաջնային օղակի շենքային պայմանների բարելավումը։ Պիտի ասեմ, որ հիվանդանոցային բժշկական օգնության ենթակառուցվածքների բարելավման առումով իհարկե վերջին տարիներին մեծ քայլեր են կատարվել, բայց մենք նույն բանը չենք կարող ասել առաջնային օղակի մասին։ Եթե մենք արդեն իսկ ունենք Շիրակում, Լոռու մարզում հագեցած վերջին այսպես չափորոշիչներին համապատասխան բժշկական կենտրոններ, ցավոք նույն պատկերը չունենք պոլիկլինիկական օղակի շրջանակներում։ Քովիդի համավարակը, պատերազմը եւ նման արհավիրքները առավել ակնարև են դարձնում առաջնային օղակի կարևորությունը։ Եթե մենք չկարողանանք ապահովել առաջնային օղակի համահունչ զարգացումը, ապա մենք պետք է ստիպված ավելի ու ավելի մեծացնենք հիվանդաբուժության հատվածին ուղղող պետական միջոցների ավելացումը։ Եվ առաջի տարվա ընթացքում մեր ուշադրության կենտրոնում է լինելու թե ֆինանսական միջոցների, թե անձնակազմի զարգացման, թե ենթակառուցվածքների բարելավման առումով առողջության առաջնային օղակի ուրեմն հզորացումը։
Իհարկե, վերջին տարին եւ 22 թվականին մենք ստիպված ենք լինելու առողջապահական համակարգի ուշադրության մի մեծ մասը ուղղել համավարակի հաղթահարմանը։ 21 թվականին 20 միլիարդից ավել ֆինանսական միջոցներ են հատկացվել COVID-ի դեմ պայքարին եւ ամբողջովին պետությունը իր ուսերին է վերցրել վարակով պայմանավորված հիվանդացության բեռը։ Բացի դրանից 2 րոպե, եթե կարելի է։ Բացի դրանից իհարկե պետությունը ամբողջովին իրականացրել է պատվաստումային անխափան գործընթացը ապահովելու համար անհրաժեշտ ֆինանսական միջոցների հատկացումները եւ իհարկե դրանք պատվաստանյութերը ապահովել է մեր քաղաքացիների համար։ Շնորհակալություն եմ հայտնում, եթե հարցեր լինեն։